որ երեկո դեկտեմբերի 6-ին կայանալիք համ نړական փոփոխությունների հանրակրթвейից ուղիղ 1 ամիս առաջ նոյեմբերի 6-ին Հայաստանի հանրապետության ոստիկանությունը հրապարակեց Հայաստանի ընտրողների ռեգիստրում ընդգրկված քվերկությանը մասնակցելու իրավունք ունեցող անձանց ցուցակները։ Աստայդեմ այդ իրավունքից օգտվում են 2.554.332 մարդ։ Հասկանալի է, որ ամեն անգամ համապետական ընտրություններից իսկ այս պարագայում հանրակvæից առաջ հարաբարակված ցուցակները հանրային քաղաքական ուշադրության առանցքում են եւ տարբեր եկնաբանությունների են արժանանում, հատկապես մարտիկ հարցնում են թե ինչպես է پتہվում, որ այս շարունակվող արտագաղտի պարագայում մեր ընտրողների ցուցակները, ընտրողները ցուցակներում ավելի շատանում են եւ ոչ թե նվազում։ Սա երկրի հarts ցրագիրն է։ Ես այսօր զրուցելու եմ Հայաստանի Փոստիկանության ազնդագրային եւ բիզաների վարչության պետ, Փոստիկանության բող գնդապետ մնացական Միճախչյանի հետ բարի երեկո։ Բարոյն Միճախչյան, դուք բոլորովին վերջերս եք նշանակվել այս պաշտոնին, նախ ուզում եմ շնորհավորել ձեզ նշանակման առիթով։ Շատերը ասում են, թե հենց այս հանրակրվեի համար են ձեզ բերել, չնայած ձեր սերելու անհրաժեշտություն չկար հա դուք համակարգում եք ինչ عايزը իհարկե նման քարտիկներ հայտնելու կարիք չկա քանի որ ես զբաղեցնում եի ազգային ժողովի վարչության պետի դերակալի պաշտոնը եւ հանրակրվեյով պայմանավորված կադրային հարցերը որոշում են քաղաքականության որոշում են ընտրությունը կատարվում է ոստիկանության պետի կողմից նշանակում է ոստիկանության պետի կողմից վաղը մի ճորը որոշվեց այլ վարույթ կաշխատեմ այլ վարույթ եթե զբաղեցնեի ոստիկանության պետի տեղակալի հաստիքը ի դեպ զբաղացել եմ կազմակերպական հասկողական իրավական հարցերով տեղակալի հաստիքը նույն աշխատասիրությամբ եւ նույն ջանասիրությամբ կաշխատեի այս դործ ընթացքում չթլավ իսկ նշանակումից հետո ոստիկանության պետի հանձնարարականներ այս մասով ինչ-որ 식으로 են ելել ինչ հանձնարարություններ է կստացել նշանակման հետ պայմանավորված դա իհարկե անձամբ իմ հետ նշանակման հետ կապված չի եղել հանձնարարականները հանձնարարականները կգրեն զուտ ընդդրական գործընթացով պայմանավորված քանի որ ոստիկանությունը որպես ընդդողների ռեգիստրը վարող լիազոր մարմին հանձնարարականները ամենօրյա են հանձնարարականները տրվում են պատշաճ կերպով վարելու ընդդողների ցուցակները հրապարակելու դրանում անչunittestներ հայտնաբերելու դեպքում բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկելու եւ, և որевеիցը հանրարական չի մնում օդի մեջ այսպես ասած պատճառ ժամանակին ապավում են հանրարականները ընդդուք կազմակերպական ընդդուք իրավական դրվել են բազմաթիվ ծուսումներ ոստիկանության պետի կոմից իրավական իրազեկումներ են ուղարկվել մեր կոմից ազնգային ծառայության ծառայություններ զանգվածային լրատվության միջոցներով ոստիկանության պետի կոմից խիստ հանրարական է դրվել որբիսի ամեն ինչ մարակրկիթ բացատրել, ամեն ինչ մարակրկիթ իրազեկել քաղաքացիներին, ստեղծվել է թեժ գծառայություն, իդե ոստիկանության պետի հրամանով թեժ գծառայությունը գործում է նայ 370236 հեռախոսահամարով, շաբաթ եւ կիրակի ոչ աշխատանքային օրերին 10000-ից մինչեւ 18000-ի հատվածը։ Եթե քաղաքացիները ծուճատներում գտնեն որոց անճշտությունները իրենց կամ այլ անձի վերաբերալ կարող են հաղազանգել կատ, փիմ հանգամանորեն եւ մարարակրտքի երբով փորձենք իրազեկել, թե ինչպես է կազմվում այս ծուցակները, ինչու՞ մարդկանց մոտ այդ կասկածները միշտ կան, որ ծուցակները ուռճացված են, որ իրականում ընտրողների թիվը ավելի փոքր է։ Ձեր հարաբերական ծուցակներում ինչքան է հնարավորին մասնակցելու քվեարկելու իրավունք ունեցողների թիվը, այդ թվում նաեւ լրացուցիչ ծուցակներում լրացուցիչի մի քանի տարբերակներ կան, չէ՞ դրանք դրանք նաեւ ներառյալ մենք Ընտրական օրենսգրքով 6-րդ հոդվածի 8-րդ մասին մասի համաձայն սահմանված կարգով սահմանվա ժամկետում քվորակցության օրվանից 30-րդ 30-րդ օրը, առաջ 37-րդ օրը հնարավորացեցինք քվորակցան մասնակցելու իրավունք ունեցող անձանց թիվը՝ 2.554.332, հաշվառումը վայելերդողների ծուցակից ցանվել եւ ըստ գտնվելու վայրի լրացի ծուցակում ընդգրկվել են թվով 41 անձ, իդեպսա այս թվի մեջ է մտնում Եվ հանրակրթվեի մասնակցելու իրավունք ունեցող հաշվառում չունեցող թվով մեկ քաղաքացի ընդգրկվել է հանրակրթվեի մասնակցելու իրավունք ունեցող հաշվառում չունեցող քաղաքացիների լրացուցի ծուսակում։ Իդեպ այստեղ կա մեկ նրբություն, համապետական ամդեցուների ժամանակ հաշվառում չունեցող անձին կարող են մասնակցել քվյարկությանը, եթե համանվաճ ժամկետում կներկայացնեն համապատասխան դիմում և կընդգրկվեն լրացուցի ծուսակում։ Ինոն մեծ երբ որ հանրակրթвейը եր գործողում են այլ տեղամասեր դրանք իհարկե համաված ժամկետում կստանան, եթե ոստիկանության ծառայողները գործողվեն այլ տեղամասեր ծառայության նրա ջիդրաանտրական իրավունքի իրացնելու նպատակով, նախապես դրամադրված ցուցակների համաձայն իրենց տվյալները կհանվեն հիմնական ցուցակներից եւ կազային լրացուցիչներ նրանք կմասնակցեն ըստ գտնելու վայրի։ Հասկանալի, իսկ ստացիոնալ բուժում ստացող անձ Նույնը նաեւ ստացիոնալ բուժում ստացող եւ տեղաշարժման իրավունք իրավունքից ծրկված անձանց ցուցակները, այս բայցերցան որևիցե ցուցակ չի ներկայացվել, համաված շուկգետում, ընդրակոնորոզ գրովհստակը համաված է ժամկետներ կներկայացվեն ցուցակները, անձին կհամվեն mm. հիմնական հիմ, ցուցակից եւ կընդգրկվեն լրացուցիչ ցուցակում։ Պարբերական պարբերաբար ոստիկանության կոմիսկի հրա հարակվեն նշված թվերը, 20 օր առաջ, 10 օր առաջ, 24 ժամվանից առաջ, քիվարկելու իրավունք ունեցող, քիվարկությանը մասնակցելու իրավունք ունեցող անձանց ցուցակները ընդ որում Այդ թվում նաև լրացուցիչ ծծակում ընդգրված անձաց թվային տվյալները բարտադիր կհարաբերական ըստ դկանցական կողմից։ Լավ, հիմա հարցերի հարցը, ընդրացուցակները հարաբերական դիտո ամեն անգամ, այս անգամ եւս բացառություն չի բազմում, որ ընտրողների թիվը աճում է։ Երբ մարդիկ ասում են շեշտակի օրենացում է կամ ինչ-որ չափով աճում է, ինչով է դա պայմանավորված, ինչի հաշվին են այդ թվերը աճում։ Եթե հաշվի առնենք նաև արտագան։ Նախ հստակ թվային վերլուծությունների առումով, որովքի վիճակագրական վերլուծներ կատարենք, 2013 թվականին, օրինակ, Հայաստանական նախագահայի ընտրությունների ժամանակ տեղ ունեցած ընտրությունների ժամանակ ցուցակային տվյալները, քիվարկելու իրավունք ունեցող անձաստ տվյալները, թվային տվյալները եւ ներկայիս թվային տվյալների վերաբերալ հստակ պատկերացում կազմելու համար պետք է նախ հասկանանք, ի՞նչ է ընտրողների ցուցակը, ի՞նչ է քվարկություն մասնակցող անձան ցուցակը։ Վերջ բոլորովին բոլորովին վերջերս տարածված հայտարարությունները այն առային որ վիճակագրական տվաների համաձայն Հայաստանում արկա բնակության թվանակա այսքան է, մշտական բնակության թվանակա այսքան է եւ ինչպես եղա որ ընդրողների թիվը կազմեց ընդտդրենք 2.555.332։ Փաստարկը է բերվում, որ ընդրողների թիվն այսքան է, բնակության թիվն այսքան է, ինչպես ելին, որ ցուցակներում ավելանում են։ Նախ ընդհանմը պետք է ողզունակ հասկանալ եւ պատկերացնել հետեւյալ հանգամանքը։ Պետք չի վիճակագրական ծառայցյան կոմիցարիապարակումները կամ ինչ որ կազմակերպությունների կոմիցարիապարակումները մերել ու բերել եւ ուղղի խանութական yezrov համեմատել քվերկությանը մասնակցող անձան ցուցակների հետ։ Քվերկությանը մասնակցող անձան ցուցակները ձևավորվում են ընտրական օրենսգրքով սահմանված կարգով։ Իսկ վիճակագրական տվյալները Վիճակագրական տեսչների կողմից դրն է դուր կատարված այցելությունների շնորհիվ։ Վիճակագրական ճարայություներում ճարաչան տեսանկյունից իրենց կողմից հավակագրվող տեսանկյունից կա հաշկացություն, mashtapes բնակիչ հաշկացույնը։ Եթե անձը ոչ միայն 1 տարի բնակում է Հայաստանի Հանրապետությունում, դա ըստ վիճակագրական տվյալների համարվում է մշտական բնակիչ։ Եթե 1 տարուց ավել, 1 տարի, 10 ց, 20 ց, 2 տարի գտնվում է Հայաստանի Հանրապետությունից դուրս, վիճակագրական ցուցանիշների համաձայն, նա չի համարվում մշտական բնակիչ եւ Այս համեմատական եզրերով ողակեորեն թվային տվյալներով համեմատություն կատարել Քվյարկսունի մասնակցող անձանց ցուցակների հետ ողակի ընդտրական օրեսգրքի տեսանկյունից եւ իրավական տեսանկյունից անթույլատրելի է հստակ համանվացը մեկ նորմ նախ առաջինը ընդտրական օրեսգրքով ընտրողների ռեգիստրը ձևավորվում է Բնակցության պետական ռեգիստրի տնաների հիման վրա Բնակցության պետական ռեգիստրը վարող լիազոր մարմինը Ոստիկանությունն է Ոստիկանությունում անձը բնակության պետական ռեգիստրում իրավունք ունի հաշվարկելու ընդամենը մեկ հասցեով։ Բացառված է որևիցե իրավական դեպք կամ որևիցե հանգամանք, որ անձը կարողանա հաշվարկել մեկից ավելի հասցերում։ Այն դյուր կարգիքը, դեռ անձի գտնակվում է մեկ հասցեում, սակայն փաստացի հաշվառված են այլ հասցեում եւ իր բնակության վայրի հասցեում պահպանելով մեշտական բնակության վայրի հասցեն դա չի բխում օրենքից եւ չի համապատասխանում իրականությանը անձը բնակության pedagan ռեգիստրի օրենքով համավասկարկով իրավունք ունի հաշվառվել ընդամենը մեկ հասցեով վերադառնակ ընտրական ուրեզգիրք ընտրական ուրեզգրքով համանվաց է հիմնարար սկզբունք որ անձը ընտրողների ցուցակում ընդգրկվում ընդամենը մեկ տեղ եւ կարող է քվեարկությանը մասնակցել մեկ անգամ այսինքն Բնակչության պետական ռեգիստրի տվյալների հիման վրա ձևավորվելով ընտրական ընտրողների ռեգիստրը դրա հիման վրա ձևավորվում է ընտողների ցուցակները եւ ընտրական օրից ցրկով հստակ համանվաց է դրույթ նոր որ քաղաքացիան որվադ դրությամբ 18 տարին լրացող անձին կարող են մասնակցել քվեարկության եւ նրանց տվյալներն են ընդգրկվում ընտրողների ռեգիստրը այսինքն ինչքան անց հաշվառված է բնակչության պետական ռեգիստրում եւ ում 18 տարին լրանում է քվեարկության օրվա դրությամբ նրանք Օրենքով սահմանված կարգով մեխանիկը, մեխանիկորեն նրանց տվյալները փոխանցում է դեպի ընդթրողների ռեգիստր։ Ոստիկանությունը սեփական նախազերնությամբ իրավասու չի ուղղակիորեն անձին հանելու բնակության պետական ռեգիստրից կամ անձին հանելու ընդթրողների ռեգիստրից այն պատճառաբանությամբ, որ ընդհանրենք անձը 1 տարուց ավել գտնվում է օտարերկրյա քաղաքում։ Հստակ սահմանված են իրավական սահմանները, որ անձին գտնվելով մշտական բնակության մեջ այլ երկրում, ինչ կարգով կարող են դիմել ենթադրենք՝ իրավասու մարմնին եւ հաշվառվել նշված բնակցության վայրի հասցեով։ Անձը բնակվելով ենթադրենք Ամերիկայում կարող է հիպատոսական ծառայության միջոցով իր բնակցության վայրի հասցեն փոխանցել Արտակին գործերի նախարարություն, Արտակին գործերի նախարարությունը կփոխանցի ըստ իقانցան Անձը հայաստանյան մեր բնակցության պետական ռեգիստրում կհաշվառվի օտարերկրյա պետության բնակցության վայրի հասցեով հաշվառումից ցանվելով հայաստանյան բնակցության վայրի հասցեով։ Եվ Տվյալ Պարագայում իհարկեն նրա տվյալները չի ընդ դրամաբանությունը հասկանալի է, բայց այդքան մեծ տարբերություն։ Ճիշտ է, դուք ԱՎԾ-ի տվյալներ ասում եք, պետք չի ուղղակիորեն մեխանիկորեն հայմատության յեզրես տնել, բայց նույն ԱՎԾ-ի տվյալներով 2005-ի դրությամբ Հայաստանի մշտական բնակչության ტიպը 3 միլիոն 10.600 արդյունք է։ Սա էս մամուլից եմ դուսբերել, հա, հ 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 այսինքն 5584056 մարտ։ Ավելի ձեր ներկայացրած Հայաստանի բնակցության ընդհանուր թվից հանում ենք 18 տարեկաններից բացերըներին, այսինքն այս այդ մարդիկեն, ովքեր որ քվեարկելու իրավունք ունեն, հա, 2 միլիոն 554332։ Եվ 0-ից 14 տարեկաններին 584056 մարտ անունեմ ունենում ենք տարբերություն մինուս մինուս տարբերություն 127788 մարտ։ այդքան տարբերություն, ըստ որու մենք ընդհանուր թվից հանել ենք քիվարկության իրավունք ունեցողներին եւ 0-ից 14 տարեկաններին։ Դեր 16-7 տարեկաններն էլ հաշվառմամբ ինչպես կարող է ստացվել։ Նախ մեկ անգամ եւս հորդորում եմ զանգվածային լրատվության միջոցներով տարած հայտարարություն տարածողներիին, ազգային վիճակագրական ծառայության կողմից ներկայացված վիճակագրական տվյալների համեմատություններից վերանալ եւ վերադառնալ ռեալ իրականություն։ Nachies nerkaztem mek tsutsanish 2015 tvakanin noemberi 4-i drutsyam bnaktsyan petakan registrum ark a tvialneri hamazayn hayastani hanrapetutsyunum hashvarvats e 3 million 317965 bnakech 3 million 317000 965 բնակիճ։ Ահա։ Սա բնակության պետական ռեգիստրում հաշվառված անձանց թվանակն է։ Եվ քննтрим համեմատել 2.554.332-ը 80% - այն հարաբերությունների, ինչ կանը կարող են միջև 18, իդեպ 2.554.332-ի 18 տարին այդ բայդերության պետք է լրացած լինի։ Եվ համեմատություն կատարելով կստանանք որոշակի տոկոսային հարաբերություններ եւ անձած կասկածներ այդ առումով կբարատվի։ Մյուսը, եթե նման համեմատություններ կատարող անձին կգտնեն, որ ովիցե մի համայնք, որտեղ հաշվառված կլինեն, օրինակ 1500 ած հաշվառված է կոնկրետ համայնքում։ Եթե այդ համայնքի ընտրողների ցուցակը կերազանցի բնակչության պետական ռեգիստրում հաշվառված անձած թվանակին, խնդրեն եկեք նստենք 1-սեղանի շուրջ եւ բացադրություն պահանջեք ոստիկանությունից, որպես ռեգիստրը ընտրողների եւ բնակչության պետական ռեգիստրը վարող լիազոր մարմին։ Իհարկե, չի կարող նման դեպք պատահել, քանի որ չի կարող բնակության պետական ռեգիստրում հաշվառված անձանց թվանակից ծառս լինի ընտողների ռեգիստրը եթե լիներ նման տրամաբանությամբ ապա 3 միլիոն 317000-ից պետք է ավել լիներ կամ չգիտեմ ի՞նչ տոկոսային հարաբերությունը չի կարող նման բան տեղի ունենալ եթե դուք գտնեք որևիցե համայնքում նման դեպք խնդրեմ արձանագրեք եւ մենք որպես դա կհամարենք անճշտության հաղորդում կտարածենք հայտարարություն Դը բերենք համապատասխան բարձաբանում եւ կնստեք մեկ ժամանի շուրջ եւ քննարկեք նշված հարցը։ Դա ինչպես Տերև ունեցավ նման Երևույթ։ Մեկ այլ տարբերակ, այլ հաշվարկի մեկ այլ մեթոդոլոգիա, մեթոդ կապված երեխաների թվի հետ։ Այն երեխաների, ովքեր դեռ սովորում են դպրոցում բնականաբար քիվարկելու իրավունք ունեն, այն երեխաների, ովքեր նախակրթական հաստատություններում են բնականաբար չեն կարող քիվարկել եւ կոնկրետ թվեր է տրված։ Գեր դպրոցներում սովորող երեխաների թիվը 465000 է։ Հայաստանում նախադրոցական յունակներում արկա երեխաների թիվը 250000 է։ Դրանց գումարը տասնում է 715000, այսինքն 715000, որ իրավունք ունեն քվեարկելու։ Իրավունք ունեն ծեր հրաապարակացուցակներով 2554000։ Այս երկուս իրար գումարում ենք, տասնում է որ Հայաստանի բնակչությունը մոտ 3270000։ Ես արդեն իմ հարցի պատասխանը, ձեր հարցի պատասխանը ինչացրեցի։ Հայաստանի բնակցության pedagogic ռեգիստրում հաշվառված են 3 միլիոն 317.965 բնակիչ։ Այ եթե նման վիճակագրական տվյալներ հերապարակողները փորձեն, այդտես այն քյունից նայել եւ փորձեն խնդիրը նայել ընդհանական օրեսգրկով ս համանված, օրենքի համանով ս համաններում գծված իրավական հնարավորությունների շարժանակից դրա հարցի պատասխանը կստանան եւ բազմիցս մեծ հարց է հնչեսվում, հետեւյալը ինչի համար ոստիկանությունը այստեղ չգտնվողին։ Ինչի անում ընդրուղների ծառայից եւ այլ եւ այլն, մենք կատարում ենք համալադության մեջ համալադության փոփոխություններ պո, եւ հենց արդի է նաեւ ասելու, որ համալադության մեջ նաեւ գործող, համալադությամբ հստակ գրված է։ Համալադությամբ 5-րդ հոդվածն է Հայաստանի Հանրապետության պետական մարմինները եւ պաշտոնատարան ձին դիրավացու են կատարելու այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են համալադությամբ կամ օրենքով։ Ընտրական օրենսգրքով, որը հստակ սահմանում է ընտրանյայ ծուցակները վարելու սահմանները, ըստիկանությունը իրավասություն չունի այլ կերպով վարվելու, քան բնակության պედაգոգալ ռեգիստրում հաշվառում ունեցող անձանց ընդգրկելու թվարկության մասնակցող անձանց ծուցակներով։ Եվ նաև, իշա ժամանակ նայես հարցը հղում եմ հետեւյալ ձևով, հարց բարձրաստիգներիին, հարցնում եմ 13 տարեկան կամ 13-14-15 տարեկան անձինք, ովքեր օգտակցությամբ առավել շատ դեպքերում դերազանցում են որոշ անձանցից 25-30 տարեկան լրացած որոշ անձից հասկանում են քաղաքական գործընթացներից բավականին պատկերացում ունեն։ Հարց են բարձացնում. 15 տարեկան երեխան շատ է ցանկանում մասնակցել քվեարկությանը։ Թողելու ենք նա մասնակցի քվեարկությանը։ Ինչ է ոչ։ Կարևոր նա 18 տարեկան չի լրձա։ Իսկ ինչի՞ համար։ Չէ՞ որ դա անձի համարական իրավունք է, անձը պետք է մասնակցի որտեվ ընտրական օրեգրկով որ հստակ համանված է համանագից 18 տարին մինչև քաղաքացիական օրվա դերակատարությամբ լրացված չլինի, անձը չի կարող մասնակցել։ Եթե կատարեք նույն զուգահարականը, որով ընտրական օրեգրկով որ հստակ համանված է համանագից, կստանաք մեր հարցի պատասխանը։ Եվ բազմաթիվ հարցերի նաև կասկածների բարդելու համար նաև ներկաստեմ մեկ համեմատական տեղեկատվություն 2013 թվականի Փետրվարի 18-ին Հայաստանը Ունցան Նախագահայի ընտրությունների nachtakan ցուցակ ցուցակներում ընդգրկված քվեարկությանը մասնակցող անձանց նախնական թիվը եղել է 2.510.887։ Հմմ։ Հանրամիջյան փոփոխություն 2015 թվականի դեկտեմբերի 6-ին կայանալի Հանրամիջյան փոփոխությունների հarakvային մասնակցող անձանց այդ ցուցակներում ընդգրկված nachtakan թիվը կազմել է 2.555.831 եթե կատարում ենք տարբերություն եւ զգում փորձում ենք համաձու կատարել 44944-ով ավելացնել։ Իմ մտքսն ասում է սա է կասկածի առաջացում։ Որքա՞ն մարտկոցն են մարտի գնում են, գնում են, գնում են, բայց ելի եսքան ավելանում է։ Շատ ժամանակ հարց է առաջանում, որ մարտիկ չեն ապահերացնում տարբերությունը ինչի՞ց առաջանում եւ շատ 4 հարցադրում են տալիս եւ ապացուցելով որ կանի օքեյ է քաղաքացուն ստացել կամ ավելացել կամ պետք չի նման համատացում կատարել եւ ավելին մենք հստակ թվային վերլուծություններ կատարելով դեպկացնում ենք 2013-ից 15 թվական ընկած ժամանակահատվածում այս երկու ընդրյունների ժամանակացում բնականաբար հարց առաջանում որ մարտիկ ընդ են ընդգրկված լինի 15 թվական ընդրյունները մահվան կապակցությամ հաշվարկուց անելու կապակցությամ 144567 ընդրող չեն ընդգրկվել 2013 թվականի փետրվարի 18 ընդրություններից հետո Համառության փոփոխների ընդրկումների թվաքանակը։ Բայց դինո մեծացել է։ Եվ խնդրեմ միջի վերջնենք 144567 հատ չի ընդգրկվել։ Այդ թվում՝ մահվան կապակցությամբ, հաշվառումից դուրս գրվելու, սեփականատերոջ, սեփականատերոջ դիմումի կապակցությամբ հաշվառումից դուրս գրվելու, բանակ զորակոչվելու, քաղաքացու դադարեցվելու եւ այլ պատճառներով։ Եվ 2015 թվականի Դեկտեմբերի 6-ին կայանալիք ընտրությունների, քարոզարան ընտրությունների ընդգրկվել են 189511 ընտրող։ Նոր են ավելացվել։ Այսինքն տարբերությունը եթե նայում եք 2013 թվականից միջև 2015 թվական անց ժամանակահատվածում։ 18 տարին լրանալու կապակցությամբ Հայաստանի հանրության քաղաքացուն շնորհվելու բանակի զորածրվելու դա այն ամից ովքեր ապաժի գրել վերադարձել են Եվ հիմնական վերլուծությունը որ կատարելիս դաև կարելի է հիմնական մեխը դնել նաև այս հանգամանքների այդ միասին այն փաստի վրա որ 2008 թվականից հետո սոցիալական ծառայությունների կոմից եւ սոցապ նախարարության կոմից դրված պարտադիր պահանջ որ անձը կեսաթոշակ ստանալու իրավունք ունի Եդա եթե ունի, ունի եթե ունի բնակարան pedagogical register-ում հաշվառում 2008 թվականից հետո սկսեց մեծ հոսք այն անձանց ովքեր բնակության պետական ռեգիստրում չունեն այն հաշվառում։ Եվ 2008 թվականից առաջ ովքեր ստացել են ազնագրեր առանց հաշվառման, հետագայում ազգային ժողովիի վար wcharական ազգային վար wcharական ժողկետը ներանալու կապակցությամբ բնակության պետական ռեգիստրում ունեցան հաշվառում։ Այս բայդրության ազնացումը ունենալ 2013 թվականից։ Դրանից հետո ոչ այժմ։ Մինչև 2013 թվականը այդ գործընթացը կարճ։ Մինչև հիմա այդ ազնությունը շարունակվում է, մինչև հիմա այդ ազնությունը շարունակվում է։ Այն անձի, ովքեր ստացել են նախկինում, նաև այդ հանգամակների տվինը այդ իննեշտը փաստարկը միչեվ հիմա անձինք, ովքեր անձնագիր են ստացել նախկինում առանց հաշվառման եւ ներկայումս ներկայանում են անձնագիրը փոխանակելու պարտադիր, պետք է բնակության ոդ pédagogon ռեգիստրում ունենան հաշվառում հետագայում նոր ստանան անձնագիր։ Եվ հիմա բոլորը իսքաչ այդն է որ նոր ծնված երեխան ամիջապես, երբ որ ծննդյան վկայականը դրան տրամադրվում է, զաքսում, զաքսի կոգմից կատարվում է հաշվառում։ Եթե եւ կառավարության 2005 թվականի 1231 որոշման համաձայն երեխան հաշվում է ծնողներից մեկի հաշվառման վայրը հասում։ Եթե ծնողը չունի չու հաշվառման հասցե, երեխայի հաշվառումը մերժվում է։ Տվյալ պարագայում ծնողը ստիպված է լինում հաշվառվելու բնակչապետական ռեգիստրում, որը քի երեխան հաշվառվի համապատասխան տեղական ներկայացնեի ծառայության ծառայություններին եւ տանա միանավակ նը պաստա։ Այսինքն շատ հանգամանքներ կան եւ թվային վերյութունները, որ 144567 ած չեն հաշվառվել, չեն ընդգրկվել ընդդողների ծուսակում եւ 149511 ած ընդգրկվել են ընդդողների ծուսակում, դարբերությունը կազմակ 44944։ եւ ստացվում է, որ հիմնականում այս հանգամանքներով են պայմանավորված, որ տարես տարի մեր ընդդողների ծուսակներում մարտիկ ավելանում է։ Իяр չէ, հանգամանքը բնակության pedagog register-ում անձի թվալները չի կարող այլ վիրտներ մուսվել, դա ուղագյուն են, абսուրդ է ուղագյուն միֆ է։ Բոլորովինս վերջերս ինչ-որ խոստակցություններ էի լսում, ազնագրեր տպագրել, դրամա դրել։ Չի կարող նմանալ։ Տպագրել, տպագրել չէ, բայց վերջերս նաև խոստակցություններ կային, որ Երևանում եւ ոչ միայն Երևանում, այլ եւ մարզերում է, ասես մի գործընթաց է սկսվել, որ մարդիկ գնում են տնետուն եւ առաջարկում են ազնագրերը փոխել, араք அந்த fórum դրա համար նախատեսված պետական այդ վճառն է չքանզեն միայն թե արակ փոխեք անձնագիր։ Անձնագրերը փոխելու նպատակը ողակեորեն ես Կարթացի զանգվածային լրատվության միջոցներով ողակի այդ հայտարություն տարաձողի տրամաբանությունը չհասկացա, ինչու՞ն է կայանում։ Եթե անհավեր անձնագրով ընդհանրական օրենսդրեքը սահմանում է Լրացական հնարավորություն, որ անձը կարող է մասնակցել ընտրությանը, ինչտեղ անձ նպատակը անձնագիրը փոխանակել եւ իդեպ հայտարարություններ տարածված, որ ոստիկանությունը ստանում է այն նմուշի անձնագիրը եւ տրամադրում է նույնականացման քարտ։ Հարգելիներս, հստակ օրենքով սահմանված է մեխանիզմը։ Եթե անձի անձնագրի վավերակացության ժամկետը չի անցել, 9 նմուշի անձնագրի անձին տրամադրվում է նույնականացման քարտ, 9 նմուշի անձնագրին վերադարձվում է իրան, որովհետև անձը կարողանա, եթե ցանկանա դրանով դուրս գալ Հայաստանի հանրապետությունից, կարողանա իրացնել իր ճանապարհական իրավունքը, ազատ տեղաշարժում։ Խոսում ենք անձնագրի այս փոփոխման գործընթացից, ասում եք, որ դրա տրամաբանություն չկա դրա մեջ, նաև այս օրերին շատ ակտուալ է այն թեման, որ նույնականացման քարտերը, որոնցով արդեն քվեարկությանը մասնակցելու իրավունք են ստանում մարդիկ, քանի որ հնարավորություն չի տալիս կնիքել, կնիքելու հնարավորություն չկա, դա բազմակի քվեարկության հնարավորությունը տալիս ալկերպասած կերտիկների մեծ դուրը պատцվում։ Ես պատասխանում եմ ձեր հարցին, հարգելի Արտուր, խնդիրը կանոնը հետեգալում։ Բազմակի քվեարկության իրավական եւ տեխնիկական մեխանիզմի մի վերաբերել պատկերացում կազմելու համար նախ առաջինը ինչ պետք է լինի անձի տվյալը ղեկավարությանը մասնակցող ցուցակում պետք է լինի մեկից ավելի անգամ մի քանի տեղ եթե հստակ համանված է համանագից եւ իրավական դեպքեր հստակ համանված են եւ որ բացառվում է ուղղակիորեն անձի տվյալը լինի մեկ ցուցակից բացի այլ ցուցակում Զարմանալի է։ Եթե անձը ունենա ծրագրային ծառայություն, ասենք հնարավոր չի, վերջին անգամ դուք եպե հրա հարակում ծուցակներ։ Հնարավոր չի, որ այդ ID քայդերով տվյալները, ասենք լինի ոչ թե մեկ ծուցակում, այլ տարբեր տվյալամասերում։ Մենք մենք ոչ թե ծուցակներ հրա հարակում ենք ID քարտերի հիմնան վրա, մենք ծուցակներ հրա հարակում ենք բնակչության պետական ռեգիստրում արկա հաշվառման հիմնան վրա։ Անձը ունենա ID քարտ թե այն նույնը համաշնագիր, թե ունենա դրա այդ միասին նաև կենսաճապական տվյալներ բառնակող համաշնագիր, այսինքն տեսեք, կա 3 հնարավորություն, անձը ունենա իր ձերքին 3 փաստաթուղթ։ Անձը ոչ թե բնակական պետական ռեգիստրում հաշվառվում է, հաշվառման տեսակները, այսինքն դեպքերը ոչ թե 3 փաստաթղթային տարբեր հիմքերով, այլ մեկ տեղ է հաշվառվում անձը։ Եթե անձի տվյալները լինում են մեկտեղ, ի դեպ մենք հ հրաապարակել ենք նաև բոլոր տվյալներով անձի կրկնվող անձած տվյալները եւ ը նույնականացման քարտում եթե գրված է անձի անատական տվյալները, անուն, ազգանուն, հայրանուն, ծննդյան օր ամիս տարեթիվ, լուսանկար եւ ներկայանալով համապատասխան ընտրատեղամաս՝ իր տվյալները գրված է հաշرمان հասցեն գրված է։ Հարց. եթե նրա փոխարեն այլ անձի, անձի անուն ազգանուն գրվավ, ինչպես է նա մասնակցելու քվեարկությանը։ Խնդրեմ, պատասխանեք այս հարցին։ Այս նմանատիպ շարքողները թող այդ հարցին պատասխանան։ Եվ ի դեպ անունակնացումը իրականացումը ունի նաև լուսանակարով ոնց կարելի ին փոխարեն ին մյունակնացման քարտը վերցնի մեկ այլ անձ եւ գնա անդրուսանա լավագույն դեպքում եթե ին փոխարեն մեկը գնաց անդրուսանա ես կրկին անգամ չեմ կարողանալ ու գնամ մաստակցեմ այդ անդրուսանա դա ուղղակիորեն բացառվում է եւ եկեք վերացնենք այդ թյուր քարտիկը եւ նաեւ կա մեկ դեպք օրինակ ես բազ, բազմաթիվ անգամ նման օրինակներ բերել եմ Պատկերացնենք 9 նմուշի ազնագի նույնականացման քարտը դերևս շրջանառության մեջ դրված չէ։ Անձը ունի 9 նմուշի ազնագիր։ ա, Ներկայանում է ազնագրային ծառայություն եւ տալու վաճ 15 անգամ ազնագրային ծառայությանը խափումը, որը կորցրել է 9 նմուշի ազնագիրը։ Տանը ունի 15 5 ազնագիր, նմուշի ազնագիր։ 15 անգամ կարող է մասնակցել ընտրությանը։ Ոչի եւ ոչ։ Եթե 15 ազնագրով էլ փորձի գնալ, մեկ ընդհանրենք մի տեղամասում, յուր տեղամասում գնա, լավագույն դեպքում 15 տեղ պետք է լինի Հրա հարակել են ծուցակներ ընդհանական օրացուցկով սամոված քարտով 40 օր առաջ նախնական ծուցակներ հրա հարակել են ծուցակները ներբերման հնարավորությամ գտնվում են նաև ոստիկանության պաշտոնական պոլիսիայում կայքում խնդրեմ ներբերնեք եթե կգտնեք կրկնություններ եթե կտեսնեք որ դրանում կան անհասություններ ահազանգեք մեզ ունենք թեժգծի համարը կրկնում եմ 37 236 հեռախոսահամարով Եվ եթե կա կա հիտը բերեք որոշակի անցուցումներ, մենք պատրաստ ենք քննարկելու այդ անցուցումները։ Բացառում եք, որ ծուցակներում ահազանգի արուններ լինեն։ Եթե անձի տվյալները, մահվան փաստը գրանցվել է իրավասու մարմնում եւ անձը համվել է իրավասու մարմնի եւ բնակական pedagogic ռեգիստրում բնականաբար նրա բնակական pedagogical ռեգիստրից նրա տվյալները բացառվում են ողակյուրան ռացական գտնվելու եւ ներկայումս մենք տանում ենք նաեւ ակտիվ աշխատանքներ՝ mm. մասացած անձանց վերաբերալ տվյալները հայտնաբերելու եւ բავկանին մեծ արդյունքը տվել աշխատանքները կան տվյալներ եւ համավաժ ժամկետներում մենք իհարկե հհրահարակենք համապատասխան տեղեկացություն։ Իսկ որ խոսակցություններ կան ասենք ամեն անգամ ընտրությունների ժամանակ դրանք հետևում են որ շատ հնարավոր է որ Ջավախքում կամ ՀԼՆ Ղարավային Հանրապետություն ապրող մեր հայրենակիցները են գրկվում են մեզ ցույցակներում եւ մասնակցում են քվեարկության դա հնարավոր բան է հնարավոր բան չէ Ջավախքում Ջավախքում ապրող վրաստանի քաղաքացին է այո դա հնարավոր երկխաղակացություն է Եթե անձը երկխաղակացի է եւ Հայաստանի Հանրապետությունում ստացել է այստամեան հայաստան քաղաքացիություն մենք եւ համարադությունապ եւ քաղաքացիական մասնաօրենքով չի արգելվում հայաստանի հանրային քաղաքացիություն այլ երկրի քաղաքացիություն ունենալը նա կլինի կլ Ջավախից, դա կլինի կլ Ամերիկա հայ, դա կլինի կլ Ֆրանսիա հայ, եթե անզա հայաստանում ունեցած բնական պետական ռեգիստրում ունեցած հաշվառում եւ նրա տվյալը ներգրկված ընդ որումերի ցուցակում նա վերապսոն ու մասնակցելու իրավունք ունի։ Եթե նա անznագի ստացած եղավ այլ երկրի հաշվառման հասցեով, դա իրավունքներ ունի, բնականաբար նրա տվյալը ներգրկված չունի վերապսոն ու մասնակցող։ Լավ, եւս մեկ հարց եւ ավարտենք մեր ժամանակը սպառվում է։ Ինչ որ քայլեր կարծում եք անհրաժեշտ չեն անելու, որովհետեւ մենք մենք բոլորս ունենանք անձհատատող մեկ տեսակի փաստաթուղթ, որովհետեւ ես տարբեր բաներ էլ չնեն և մեկնաբանությունների չաժանանան։ Մեկը ID ունի, մեկը չգիտեմ էլի, ինչ անձնագիր անձ անձ ունի մեկը հին նմուշի, մեկը նոր նմուշի եւ այլն եւ այլն։ Անձհատատող տարբեր փաստաթուղթ ունենալը դա ս համավաճառող օրենքով Եվ եթե անձը երկրից դուրս գալու ցանկություն ունի, ընդթական գործընթացներին մասնակցել։ Ընդթական գործընթացներին մասնակցելու նպատակով Արումով, եթե ընդթական օրհեսրքում կկատարվեն համաձայն փոփոխություններ եւ կհամանվեն այլ եղանակներ, նախ առաջինը Կառավարությունը մասնակցող անձանց ցուցակների ձևավորման հետագայում դրա մասնակցությունը ապահովում է իրացնելու համար, բնականաբար մենք որպես շարքային քաղաքացի նման եղանակով մասնակցենք ընդհանուր։ Քանի դեռ ներկայումս համանված են հստակ ը իրավական նորմերը, թե ինչպես է ձևավորվում եւ անձը ինչ փաստաթղթով է մասնակցում, դա կարծում եմ բոլորիս պետք է պարդ, պետք է ընդարկվեն օրենքին։ Շնորհակալ եմ զրույցի համար, այսքան էս այ երկրի հարցը ծրագիրներ, ես այսօր զրուցում եի Փոստիկանության ազնագրային եւ վիզաների վարչության պետ, Փոստիկանության բողկնդապետ մնացական փիչախչանի հետ լավ եմ զրուցել։